Արվաղ է։ Լիլիթ Կասյան։ Պարոն Քոչարյան, հարցս ուղում եմ ձեզ նոյեմբերի 16-ի դեպքերից հետո, ռազմական այդ հարցակումից հետո, ի վերջո մենք ունենք ճշգրտված տվյալներ, քանի զոհ ունենք, քանի վիրավոր, քանի անհետ կորած և քանի գերեվարված։ Այս պայդրությամբ կարող ենք ասել, որ հաստատվել է 6 զոհի տեղեկատվությունը, մնացած մասը ճշգրտումներից ամբողջական ճշգրտումը անպայման լիազոր մարմինը հանրությանը կներկայացնի, 6 զոհը հիմա հաստատված է։ Անհետ կորածների մասով դեռ ճշգրտումներ կատարվում են։ Իսկ գերիների հետ կապված, ես նաև առիթ ասեմ, որ որևէ շահարկումներ պետքա հիմա թույլ չտալ, այն ինչ որ տեսնում ենք սոցիալական ցանցերում կամ այս կամ այն լրատվական կառույցների կողմից իրականացվող քայլերի մեջ, որը վերաբերվում է գերիներին։ Ձեր թույլ տվության, պարոն Քոչարյան, ես հավելեմ, ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նախկինում, այնպես էլ այսուհետ ամեն ինչ անելու է, անում էր և անելու է, որպեսզի մեր գերեվարված հայրենակիցները օր առաջ վերադառնան հայրենիք, բայց և միաժամանակ պետք է գիտակցենք, որ սա իրավական պետություն է և որոշակի իրավական գործընթացներ պետք է տեղի ունենան հարկ եղած ժամանակ, որպեսի հանրությունը, պետությունը, պատկան մարմինները պատկերացում կազմեն, թե ինչ պայմաններում և ինչ գործընթացների արդյունքում են մեր հայրենակիցները հայտնվել այդ կարգավիճակում, և սա ոչ միայն Հայաստանին բնորոշ գործընթաց է, և սա ընդամենը իրավական պետության տրամաբանությունից է բխում, այս մասին առաջին անգամ հետ պատերազմյան ժամանակահատվածում խոսեց վարչապետը, և համապատասխան կոնկրետ լրատվամիջոցներ այն օգտագործեցին կամ ձևախեղեցին ըստ իրենց ճաշակի և պատկերացումների, բայց սա նորմալ գործընթաց է, և խոսանք մենք սրա մասին, թե չէ, դա որև է անձի կամայական ցանկության հարց չէ, սա իրավական հարց է և պետք է լուծվի իրավական ընթացակարգերով, այսքանը։ Եվ մի բան էլ ավելացնեմ պարոն Աղաջանյանին, շատ կարևոր է, որպեսի դուք նաև հստակ պատկերացնեք հակառակորդի կորուստների մասին և այն տեղեկատվությունը, որը շրջանառված է, դրանք դիտվի արժանահավատ, ոչ միայն արժանահավատ, շատ դեպքերում բավականին մեծ ճշգրտությամբ տեղեկատվություն, որը նաև խոսում է մեր զինված ուժերի կատարած գործողությունների մասին։ Պարոն Աղաջանյան, դուք հայտարարել էիք, որ մենք ունենք 15 զոհ, որտեղից ձեզ այդ ինֆորմացիան, և պարզեցիք ունենք 15, թե այնուամենայնիվ 6։ Ես այդ հարցին բազմիցս անդրադարձել եմ, ես ևս մեկ անգամ կրկնում եմ, և ես